Դերասանուհի երգչուհի Դիանա Մխիթարյանը շատ հաճախ է ներկայանում սթորիներով և գրեթե միշտ նա ներկայացնում է իր Արորյան։ Նա այլ դերասանների մասնակցությամբ ևս տեսանյութեր է հրապարակում, ի ցույց դնելով, թե ինչ է կատարվում նկարահանման հրապարակում։ Այս անգամ նա տեսանյութ է հրապարակել Լեռնիկ Հարությունյանի հետ, որտեղ դերասանին ասում է, թե նա ինչու է ճպցնում։ Դերասանուհին հաճախ մոռանում է, որ ինքը հանրային մարդ է և չի կանխում իր խոսակցականն ու ժարգոնային արտահայտությունները։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել հրապարակված հոլովակը և մի քանի այլ լուսանկար։ Այսօր ես հանդիպել եմ իմ ընկերներին, Լեռնը։ Ինձ կարոտ է լեյ, Լեռնը։ Այո։ Ինքը դա ինձ հայելի, ոչինչ։ Գայուշ, դու ինձ կարոտ է լեյ։ Շատ։ Այպես, ես եմ։ Հասիկո։ Ես կս կարոտ է լեյ։ Հա, ապրես։ Տենում եք, ես էլ ձեզի կարոտ է երեխեք ջան։ Բա, այս ես պայմաններում ենք մենք հանդիպում միշտ և միամիտ։ Բա։ Այսօր մենք մի շատ հետաքրքիր բան ենք նկարում մեր դերասանական դպրոցում, տեղ շտոյով որ արդեն դուրս գա, ես կտեղադրեմ, դուք կտեսնեք։